Բարև հայեր ջան, ձեզ հետ ես եմ Զապը, ոնց տեսնում եք այս տեսարանից։ Այս տեսարանից։ Այդ տեսարանից, եթե մենք երկուսով ենք, значит ձեզ սպասում է շատ հետաքրքիր վիդեո։ Բոմբ վիդեո։ Այո, ու ժողովուրդ ջան, ուզում եմ միանգամից առանց ինչ-որ ձևական բաների ասեմ, խենք հավաքվե, չնայած արդեն նկարից էլ, անունից էլ հասկացել են, даже թրիլերից, ինձ թվում է, եթե թրիլեր դնեմ։ Դե Հակաս։ Թրիլերը լավ էսի կտրես կհանես։ Հա։ Յատում եմ ես այդ վիդեո նկարել, գիտեք ինչ դժվար։ Ժողովուրդ ջան, այսօր մենք պետք է Հակի հետ գնանք մոտակա անտառներ ու փոքենք եղևնի, որովհետև շուտով Նոր տարի է, տենանք կստացվի թե չէ, իհարկե ամեն կանոնը, սենց ասած, պահպանելով, ու մի հատ ուզում եմ օպերատորը ֆռա ու ցույց տա ինչ ավտոյով ենք։ В общем, ժողովուրդ ջան, այսօր այս գազանով եթալու ենք մի հատ եղևնի կտրենք, դնենք կրիշը, Կտրենք, բնապահպաններ ջան, если что, վիդեոն մինչև վերջ նայեք, նոր ձեր В общем, դրուժբա ենք հեսա մի հատ գարաժ մոլից վեկանում։ Ու եթանք եղևնու հետևից։ Ու այսօր այդ եղևնին պետքա դնենք քո ստրիմի սենյակը նոր։ Բոմբ մի հատ զարդարենք, լույսերով բանով մի հատ, ու վաղվանից արդեն, չէ, վաղվանից չէ, ավելի ճիշտ, այսօրվանից արդեն կարաս դու քո ստրիմները սկսես։ Okay, ժողովուրդ ջան, հիմա նայեք, մենք հեսա մտնում ենք մոլ ու առնենք նաև լույսեր, այդ մասերն է ձեզ ցույց կտանք, տոնածառի լույսեր եմ ուզում առնեմ, էլի պատրաստվում եմ Նոր տարուն։ Մի խոսքով հարմար տեղավորվեք, գնացինք մոլ։ Ժողովուրդ ջան, արդեն գտանք տոնածառի լույսերը։ Հələ ուրա, ուրա Հակ, ուրա, ուրա լույսերը։ Ախպեր, լույսերը Լույս, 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 լույս։ Խաղալիքները հես են, բայց Ապա բայց լույսերը հələ արժի ոչ խաղալիք դնել։ Ես вообще մտածում եի, գիտես ոնց, որ ինքը full լույս լինի մենակը, չէ՞։ Փուֆ։ Խի արա, սիրուն է։ Вообще հասարակությունը ամենաճիշտն է, էլի։ Բայց ոչ տոնածառի վրա։ Հի, բարև ձեզ։ Այդ կողմը չի։ Կներեք, տոնածառի լույս ա մեզ պետք, օգնեք։ Իսկ սրանից մի քիչ ավելի հաստ տարբերակ ունեք, որ ինքը խոշոր ավելի լինի։ Տեսեք, սա 200 մետրն է։ 2000 լավ։ Ոնց հասկանում, տարբերակները սրանք են մենակ, այս պուճուր։ Գունային տարբերություններն է, այս ճյուղերով, այս առանց ճյուղ։ Նայեք, այստեղից ինքը ճյուղեր է կախում։ Իսկ քանի հատ պետք է փաթաթենք ըստ քեզ, որ լավ լույս։ Ես դե քո տոնածառի չափը չգիտենք ինչ Այս չափ ենք մոտավորապես սրա ջարդելու։ չափ։ Մոտավորապես սրա չափ։ Դե, դա ուրեմն։ Նայ, ախպեր, լույսերը առանք երկու հատ։ Այո։ Մնաց եղևնին ճարես։ Տապոր ես։ Ախպեր, եղևնին տապոր, հեսա բան կանենք, ճանապարհից Ապա բայց շուտ պետք է եթանք, ընկեր, հորս է որ հասցնենք։ Ուր է ավտոն։ Հիմա ինչ ենք անում, նայ, հիմա ստե պրոստը սենց եմ անում ու հայտնվում ենք ավտոյի մեջ։ Էս ոնց ալի արա։ Всё, գնացինք։ Գնացինք, let's go։ Ապե գլուխս պայթում է պրոստը, այս պրոբկից էլ հազիվ պրծանք, ինձ ահավոր շատ արագ կոֆե ա պետք։ Ինձ էլ ա պետք, խանութ ա պետք ճարել։ Որ ինչ է դե ոսկե։ Սկուրի է, ինչ է։ Չէ, լե պրոբկեն, ապե։ Լե պրոբկեն մի հատ խնդրում եմ օպերատոր ջան ֆիքսի։ Ասենք այսպես պրոբկից դուս եկան նոր օրս արել։ Որը լավ է, սկուրի է։ Արա ահավոր էր ախպեր, ես այս պրոբկս թե չէի տեսել։ Ժողովուրդ մութ են գնում, ա հորս արա, մենք էլ Ու էս մենք էլ թեշտով պետք է արա, էս թեշտով չենք կարող հասնենք արա, քշա ընկեր արա, քշի պրոստը։ Լուրն եմ ասում, այր հորսով շատ դանդաղ է եթում։ Ասենք ինքը F10 է քշում։ Իրա քշելը ես տեսել եմ, չի խախտում, ամենակարևորը կանոն չի խախտում, բայց լավ է քշում։ Կարող է քշի մի մարդը։ Սենսի չի եթում արա հորս արա։ Արա մութ են գնում ա ջոգու, բայց Եթում եմ ախպեր, Արա, այս ավտոյի ֆանարիկները կմիացնես։ Իջնեմ բրթեմ։ Չէ, ֆանարիկները կմիացնես, որ գնանք ծառ գտնենք, նու եղեմնի։ Արա պրոստը Անպայման։ գտնենք, հորս ա Կգտնենք։ Մեջ ենք։ Կոֆե խմում եք։ Հա։ Ինչ ես խմում, խփի։ Ինչ եմ խմում։ Հա։ Արա դե սուրճ շոկոլադ ընկեր կարամ։ Էսի քաղցրը դեմից են, չէ՞։ Փողին մունատ։ Էլի մարդ կա ժողովուրդ, որին պես ասենք մակ կոֆե ա խմում բան։ Ես մենակ մակ կոֆե, տենց էս տիպի շոկոլադ բան։ Սև կոֆեն չեմ սիրում։ Արա քանի անգամ ենք ստրիմի մեջ տեսել, որ սովորական սև Հա կոֆե չեմ սիրում, բայց հա, բայց նես չի միշտ մեր տունը մակ կոֆե կա։ Արա քո կյանքի պես դառնալն էլ, արա քաղցր պիտի խմեք ժողովուրդ ջան, քաղցր։ Արա ասում է դառը մարդիկ քաղցր են խմում։ Այ մեծ դառը մարդ եմ։ Ես դառը մարդ եմ ժողովուրդ։ Մենակ իրան եմ թողում, որ ինձ պոնչո։ Դե օպերատոր կա, կամերա Օպերատոր գլուխդ կջարդեմ։ Չէ, դե մի արա, կամերաս ափսոս է։ Ապե բայց ծառավել եմ ես։ Ապե լավ կարող մի հատ զուգարան ուզես։ 100% հա։ Օպերատոր մի հատ այն դες տաքսի ճարի ելնենք տուն, էլի։ Սենց կյանքն ես ուտում, արա մութ ընկնելու, արա եղեմնի պետք է ճարենք։ Եղևնի թե եղնիկ, էլ էսի վեկալով։ Եղևնի։ Որպես լավն է, համով այս ապարատը հորս արավ։ Ապարատը թե կոֆեն։ Ապարատը, կոֆեն համով այս ապարատից։ Աշտարակը անցանք։ Այո, գնում ենք դեպի Կիրովական։ Ժողովուրդ, Աբարանում կայնեցինք, որ արդեն առնենք մեր նոր տարվա գլխարկը ու տոնածառի համար խաղալիքներ։ Հակ, ինչ ենք անում, ապա դե որ ուզում եմ ոսկեգույնը լինի, հեսա, նայ, սիրուն չի։ Հենց, էսի եկալինք, էդ ինչ է։ Առաջ շատ ուզորներով է։ Հենց, էսի ախպեր, սրանից փոքր, օ, հեսա, միջը մի րոպե, էսի մեծն է, չէ՞։ Okay, մի հատ էս սրանից, սրանից ձմեռ պապու գլխարկներն ուրա։ Հեսա։ Ախպեր, կարաս մի հատ է սրանից սենց փռցնես վրես։ Էս մեկ, հա։ Էդ ինչ է, չէ՞, չման։ Էսի երկու, Էսի գցենք օպերատորի վզով։ Օպերատորի վզին ես դեբիլ է։ Չէ, ախպեր, նայ, էսի, նայեք ժողովուրդ, ուրեմն ունենք երկու հատ սենց գլխարկ, այս խաղալիքներից, բայց էլի է պետք։ Ապա կարող է այս մեկը վեկանենք հակ։ Որը։ Այսի փոքր, թե արա չէ, սպասի, թե ավելի մեծ։ Ուրա։ Ախպեր, չէ, քեզ ինձ թվում է մի հատ ավելի մեծն է պետք, մի հատ էլ ավելի փոքրը։ Դե ավելի փոքրը Սրանից մեծ է պետք, այ սենց, հեսա։ Հա, հենց էդի վեկալ։ Ու ավելի փոքրը։ Այդ էլ լավ է, 4 հատ, պրինցիպի շատ մեծ է, էլի։ Հա, ու ավելի Տենց, բայց փոքրն է ավելի քեզ փոքր պետք։ ուր դու ընկերս չկա է ավելի փոքր։ Է, լավ էլի։ Հա? Ինքը պետք է փոքրից մեծանա։ Դե մի ժողովուրդ ջան, հորս ավելի փոքր ես խաղալիք որ դու չճարեմ, պրիտոմ իմ ուզած գույնի։ Արել մեծից վեկալ ենք, մեջտեղից Որ մեծ։ կիսենք։ Գիշ արա։ Չէ, ինչ անենք, ախպեր, ես իմ։ Օպերատորի օգնություն պետք է։ Հա։ Ընդ կա։ Հա։ Ծերին այ։ Հայր ջան, ոնց տենում եք, արդեն ձմեռ պապիկի գլխարկներն էլ ենք առե։ Սիրուն ֆոնի համար նվերներ էլ ենք առե։ Ու ընդ խաղալիքներ։ В общем, գնացինք ավտոյի մոտ, շուտ արա, արա, շուտ արա, ուշացանք, արա, եղև։ Բա բեղերը տուր ա։ Ճարելու։ Արա, ինչ բեղ, արա։ Ապե թող մի քիչ մութ ընկնի, որ կարադանք եղնիկ է մտ։ Արա, եղնիկ չկա, այ խելագար։ Կա, դու չգիտես։ Ապե պետքա բան անենք, էլի, դե վայ, էլի սկսի։ Արա, ասում եմ կա եղնիկ, Չկա։ կա։ Դե եղնիկ, հա, գնաս այն Արա, եղնիկը ինչով ես խփելու խաղ։ Ես ավտոյով եմ հետ գալու, դու եղնիկով։ Նվրեն նստեմ։ Հա, չէ, Ապե, ինքն է քո վրա նստելու։ Ապշես։ Ականքի մեկ, ապա չէ, բայց իրոք, էլի շուտ գնանք, որ հետ գնանք Երևան։ Այս էլ եմ էդ ասում։ Հա, եղնիկով։ Հա, բայց դու եղնիկով ես գալու։ Ակ, գիտես է իմ ապա այս vibe-ին, գիտես ինչն է պակասում։ Ինչը։ Մի հատ այսպես երգ, նայ։ Օպա, ասա, գնաց։ Օպա, Ուր ենք հասել։ Ջամշլու։ Ջամշլու ենք հասել։ Ժողովուրդ քիչ ա մնացել, հասնում ենք եղևնիների մոտ։ Christmas։ Տապոր ուր ա։ Ուր ա տապորը։ Քեզ եմ հարցնում։ Նկարում ա։ Նկարում ա։ Արա Հակ ջան, էս ուր ես բերե հորս արև ասենք, ստե ինչ յոլկարա կարող ես Արա, հեսա սաղ յոլկա ա։ Այ ախպեր, էսի սենյակս չի։ Քո գործը չի։ Հեսա էս մենա ինչ յոլկա եմ ճարում։ Խելագարա բերել ես։ Դու նայ, հեսա ախպերդ Ախպերս, ինչ բայց եթե չբերեցիր կինո ա։ Հարց չկա։ Փչանում ա։ Հարց չկա։ Հեսա տես ախպերդ ինչ Մեկը յոլկա ա հարցնի, բերում։ էդ ինչ ես հանում ըտեից։ Արա լապատ կա, յա։ Դու խելագար չես։ Քիժ ա։ Ժողովուրդ ջան, ասենք, դուք պատկերացնում եք, չէ՞, բերել այս գիշերվա կեսին անտառ, անտառը ո՞րն ա, յոլկեքի տեղ, ու գնաց։ Ուր արա։ Հակոբ։ Հելե, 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 հելե։ Խելագար։ Այն կողմ։ Ու էդի ոնց ես տանելու մեկը հարցնի, ես եկա յոլկեն, հե? Էսի։ Հա։ Ոտերով։ Հələ էսի պահի։ Ապես ծառաստեղ ոտերով յոլկա աճում։ Հա։ Արա, արա, բա։ Գիտես էսի ոնց ենք տանելու։ Ուզում ես ավտոյի վրա դնես։ Այսենց։ Այսենց ենք դնում, նայ։ Ահա։ Ահա։ Դե տար։ Թույն։ Էսի տանում։ Սկոչ ունեի ավտոյի մեջ բերած, տվեք հələ։ Հələ մի վարքյան, էսի տանում ենք սենյակս դնենք։ Հա։ Դզեց։ Ուր ա սկոչը։ Ավտոյի մեջ է։ Ահա։ Ինչով ենք կապելու։ Jingle bells, jingle bells, jingle all the bells։ Լավն էր։ Հա։ Հետո ասում ես յոլկա չկա, յոլկա չկա։ У Курского вокзала стою я молодой. Ժողովուրդ ջան, ոնց տենում եք, ավտոյի գլխին է հակը դրել մեր սենյակի տոնածառը ու շարժվենք, в общем, դեպի Երևան։ Իհարկե, եթե թողան ես նստեմ ավտոն։ Տականք չի թողու։ Համեստ է էլ վատ տեղ չի, կստացի, ասեմ հիմա լավ, սենց լավ է կարաս պարկես, մենակ գելեր հեսա գալու է թռը ես։ Հայր ջան, ձեզ եմ ուզում ներկայացնեմ աշխարհի ամենահետաքրքիր խաղը հեռախոսի համար։ Ես հիվանդ եմ ներկա պահին, բայց դա ինձ չի խանգարում ձեզ ներկայացնել այս թույն խաղի մասին։ Ուրեմն ես խաղում եմ Ռադմիր, նույն ինքը հասել է օնլայն հեռախոսների համար 7-րդ սերվերում, ու ուզում եմ ձեզ ներկայացնեմ, որ դուք էլ քաշեք ու միանաք իմ հետ խաղալու, ժողովուրդ, որովհետև լուրջ եմ ասում, թույն բաներ եմ։ Մի հատ խնդրում եմ Ստեփայի, ու թող մարդիկ տենան ինչ հետաքրքիր բաներ ա լինում։ Էսի Battle Pass-ն է ներկա պահին մեր էկրաններին։ Մի խոսքով, ես այստեղ կարող եմ քշեմ լիքը գազան ավտոներ, հետաքրքիր բաներ կա, ու ես ունեմ ստեղ իմ սիմյան, ժողովուրդ, եթե ուզում եք միանաք ինձ, ուրեմն մտնում եք 7-րդ սերվեր, գրում եք ZAP պրոմո կոդը, ու ձեզ տալիս է լիքը թույն բոնուսներ, նաև կարաք գաք ու միանաք ինձ։ Ես էլ գալիս եմ ձեզ դիմավորելու։ Так что, let's go։ 2 hours later. Ախ, իմ սիրուն յար։ Ինչու հեռացար։ Ինչու հեռացար, ինչու մոտ։ Լավն է տոնածառս։ Բարի գալուստ մեր տուն, ինգես։ Շնորհակալություն, ոտս տոնածառով լինի։ Welcome մոր սենյակ, брат։ Ասում եմ մուտքը տոնածառով։ Այո, ժողովուրդ ջան, այսքան եկանք պախատեղանք այս տոնածառի համար, այս վիդեոյի վերջնաբանն էլ համ իմ սենյակը տենալն էր, համ էլ սարքել է, ոչ եմ տոնածառը Սենյակի զարդարելը։ Օր ընկեր, որս է, այսքան բանը ոնց ենք, ապա էսի ոնց ենք հավքելու, էսի սրանք պետք է տանեմ, էսի ժողովուրդ ջան, սենց մի նայեք, թափրտած վիճակ, որտեղ նոր եմ տեղափոխվել, ու լիքը բան կա, որ չեն կարել, բայց դուք սթրիմներում կնայեք ինչ ուժեղ vibe ա։ Ինչը։ Էսի։ Ուր է, արա այն մեկը, որս է, փոքրը, ուր է։ Դու սրան ինձ չես տվել այսօր Ա, բայց փոքրը, հետի ուժ դուխ է։ Ուր է։ Ավտոն էս ինչ է։ Եղքրը, Չասիր դու տար դիր ավտոտ։ Հա։ Հա, ու ջան, ես է դրել եմ։ Եղք։ Բայց ես ասել դրեմ ավտոս։ Որ ցանեինք, բայց լավ, եկալ քեզ կյանքս։ Չէ, ախպեր։ Չէ, լավ։ Էսի մասը կկտրենք, հակս այն դուխին որտեղ էլ։ Լավ, սպասես մի հատ գցենք ստե, օպ։ Ահա։ Էս պատին էքուս մյուս օր չգիտեմ։ Աշոտի նկար եք խփես, օպերատորի։ Աշոտի, աշոտ։ Հետո։ Ու մեկ էլ սենց բաներ կբերես կդնես տե, որ խոսքի զանգես ասես Հակ ջան, արի խոսքի սթրիմ եմ մտե, ես է խոսքի Հա, փուֆիկ է դա։ Տղեկին վեգալ եմ, խոսքի բան անեմ, վայրեջ կատարեմ կոնկրետ քո փուֆիկների վրա։ Okay, այ ժողովուրդ ջան, հիմա տոնածառը հավաքում ենք, էսի ես չեմ ուզում կադրի մեջ երևա, որովհետև քանի որ փոփոխություն եմ արել, ուզում եմ լիարժեք փոփոխություն լինի, так что արի սկսենք փոփոխելը, հավաքելը, okay։ Давай, գնաց։ Սիրուն ես դասավորելու։ Հա, բայց առաջի խաղալիքը քելի ես դնեմ։ Տոնածառը էլ։ Դի երկրորդն ես դնեմ։ Այ ընկեր։ Բա երրորդը։ Երրորդն էլ դու կդնես։ Ալավ, ստեց եմ կախը։ Դու ես եմ կախե։ Դե, տես հեշտ է։ Ան։ Մի հատ է դու երրորդը, դի ու սկսենք վարի։ Դե ու բան արեք, տվեք ինձ սա։ Արա ոսկեգույն սիրուն կա։ Ապե բաները ուր ա փոքր, հա, լավ։ В общем, մեր տոնածառը Պատրաստ է։ Պատրաստ է։ Պատրաստ է, ապեր։ Ապեր ջան։ Ու հենց հիմա մենք մի հատ այսենց նայեք, մի հատ այսենց եմ անում։ Давай։ Ու տոնածառը դառնում է այն որ full body մի հատ տենակ էլի Բայց մի հատ 3, 2, 1 արա։ 3, 2, 1։ Հոպ, ջոգիկ չէ, ինչ ուժեղ է։ Ահա։ Ասեք։ Всё։ Ժողովուրդ ջան, թե այս ամեն ինչը սթրիմում ոնց է երևում, դուք արդեն կտենեք սթրիմներին ամեն օր ժամը 7-ին գալով։ Հա։ Ժողովուրդ ջան, ոնց տեսնում եք, մեր միսիան ավարտվեց։ Այսքան մթնում, մի մթնի արա։ Ձևն ա տենց։ Հա, մեր միսիան ավարտվեց, մենք ինչի համար որ պայքարում էինք, արեցինք։ Հալալ է, չէ՞։ Հալալ է, չէ՞։ Դե թող մի հատ լայքերը դնեն։ Ախ, ջան, այս պա ոնց եմ որ գրկախառնում ենք, եթե էդիթ են սարքում։ Թող մի հատ լայքերը դնեն։ Հա, հա։ Ապրես, ախպերս, մենք կատարեցինք։ Օպին հաջող։ Հաջողը ո՞րն է, ապրես։ Շնորհակալություն որ նկատել։ Ու հասնում ենք 20,000 լայք, մնացածը արդեն դու ասա, որ կարճ ասես։ Սա ինձ առաջ մի հատ կադր ա եղել, ասել է ջնջեմ, ես ինչ-որ մի խոսքով ժողովուրդ ջան, ես դաժե չգիտեմ դուք իմ դեմքը տենում եք թե չէ, որովհետև մենք շտացի վրա ենք, դե մի խոսքով ձեզ հետ ես Զապը Անկրի Հակը Աշոտը կհանդիպենք շատ շուտով, պակա։ Պակա, պակա։ Իդեալն է։ Ջոմես այսքան վաղ նկարած չլիներ որսը։